Թույլ չեմ տա, որ արատավորեն հայ կնոջը եւ հայ վետերաններին։ Մեծ պաշտոններով, բայց փոքր հոգիներով ՔՊԱ-ականները իմ դեմ արշավ են սկսել, փորձելով արատավորել իմ անունը։ Բայց ծայրահեղ ստորությունն այն է, որ թե ՔՊԱ-ական պատգամավորներ, թե նախարարներ, թե աշխատակազմի ղեկավար աշխատող պաշտոնյան շատ լավ գիտեն, որ հայտնի ձայնագրության մեջ ես խոսում եմ վաստակավոր ուսուցչուհի, հայրենական մեծ պատերազմի վետերան, լեգենդար Ռոզալիա Աբգարյանի հետ, ում ես ցանկացել եմ իր ծնունդի կապակցությամբ հեռուստացույց նվիրել։ Բայց սկսեմ սկզբից։ 2018 թվականին հիմնադրել եւ մինչ օրս ղեկավարում եմ Հայաստանի անմահ գունդ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը։ Ես եմ առաջին անգամ անցկացրել մայիսի 9-ին կայացած ապաքաղաքական հայրենասիրական անմահ գունդ քայլերթը։ Ամենամյա քայլերթերին մեծ ոգևորությամբ մասնակցել է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, մի շարք ՔՊԱ-ական պատգամավորներ, մի շարք ընդդիմադիր ուժերի պատգամավորներ եւ շատ ու շատ այլ մարդիկ։ Այս տարիների ընթացքում իմ նախաձեռնությամբ նկարահանվել է 4 վավերագրական ֆիլմ հայրենական մեծ պատերազմին մասնակցած մեր հայ վետերանների մասին։ Օգնել եմ պետության կողմից անուշադրության մատնված բոլոր հայ վետերաններին։ Շուրջ 10 տարի մտերմաբար օգնել եմ նաև ցավոք սրտի միակ հայ կին վետերան Ռոզալիա Աբգարյանին։ Ձայնագրության մեջ ես խոսում եմ տիկին Ռոզալիայի ծննդյան նվերի մասին, բայց իմ իրավաբանները ինձ խորհուրդ չտվեցին, որ ես նրան նվիրեմ ոչ հեռուստացույց, ոչ էլ գումար, եւ ես այցելեցի նրան միայն քաղցրավենիքով։ Այդ մասին ես հրապարակում եմ արել իմ ֆեյսբուքյան էջում, եւ դատարանը նույնպես այդ մասին տեղյակ է։ Ինչ ընտրակաշառքի մասին կարող է լինել խոսքը, երբ 103 տարեկան տիկին Ռոզալիա Աբգարյանը նույնիսկ քայլել չի կարողանում։ Ես կլռեի, եթե թիրախավորեին միայն ինձ, բայց ես թույլ չեմ տա, որ արատավորեն մեր պատվարժան վետերաններին։ Մեր պատմությունը ջնջելու փորձ անողները տնային կալանք են տվել Սիմոն Նիկոլայի Եսայանին, ում հետ ես խոսում էի հեռախոսով, ով իմիջիայլոց հայրենական պատերազմի վետերանների միավորման նախագահն է։ Այն մարդիկ, ովքեր 2018 թվականին հպարտորեն նկարվում էին հայ վետերանների հետ, այսօր փորձում են ծաղրել նրանց եւ անտեսել նրանց վաստակը։ Ահա թե ով եք դուք, անպատիվ մեծապատիվներ, իսկ այսպես կոչված գործը, ինչպես դուք հասկացաք, նախընտրական գործընթացի հետ որևէ կապ չունի։